Հավատում եմ ես։ Աստծուն էլ եմ հավատում Բագրատ Սրբազանին։ Մայիսի 26-ի հանրահավաքից մարդիկ մեծ ակնկալիքներ ունեն։ Ասում են, դժվարությունները հաղթահարելու համար պետք է համախմբվել եւ դուրս գալ փողոց։ Միշտ փողոց դուրս գալն է մի բան տալ։ Եթե դուք պատկերացնում եք, որ ինչ-որ նեղ մութ կաբինետներում ինչ-որ հարցեր են լուծում, իրականում հա, իհարկե կան այդպես բան տարբերակներ, մութ տարբերակներ, բայց հիմնականում հարցերը լուծում են այսպես բաց երկնքի տակ։ Ուզում եմ ամեն ինչ լավ լինի։ Անպայման մասնակցելու։ Իսկ իմ դուրս գալիս են երիտասարդությունը, բավականին ակտիվ են, հատկապես աղջիկ երիտասարդները, ոչ միայն ակտիվ են, նաև իրանց խոսք ունեն ասելու։ Ես լավ գինեմ պատմությունը եւ պատմության մեջ դա լավ սիրուն շարադրված է, մարդուտո կարդան, հոգեոր չեն ասել կարդան, ու կարդան իմանան, որ հոգեորականները միշտ առաջնորդել են հասարակությանը, ժողովրդին։ Հարցմանը մասնակցած քաղաքացիների մի մասը կարծում է, որ Հայաստանը մաշեցնող կորուստների ուզիչումների պատճառը իշխանության շահասիրությունն է։ Թուրքաստանի հողտու, Հայաստանի փողտու։ Նիկոլի մասն եմ ասում, բա մասը։ Այդքան կարելի է, ես որ ըմբես կխոսա ինքը տարբեր տեղեր կեշտա, ոնց որ ինքը մեր երկրի ղեկավարը չեղնի, չի դնա ինչ կկատարվի մեր երկրում։ Այ այդ աշյան իր համար ոմանք վախենում են կրկին հավատալ ու միանալ պայքարին, քանի որ տարիներ առաջ հավատացել ու քայլել են Նիկոլ Փաշինյանի հետ։ Իմ համար շատ ցավագին է, բայց ես հավատ եմ կորցրել ամեն ինչի նկատմամբ։ Դրա համար ելքն էլ չեմ տեսնի։ Ոչ մի բան, արդեն զզվել ենք։ Լրիվից ես զզվել եմ։ Պիտի թուրքը գա մեզ սպանի Թուրքաստան։ Երկու ճամբարները միմյանց այնպես են փախարակում, որ ես մոլորվածների շարքերում եմ։ Լավի հույսով եմ, Սրբազանը շատ այնպես խարիզմատիկ մարդ է։ Նիկոլ Փաշինյանին ժամանակին վստահած ու հավատացած մարդիկ չեն հասկանում, ինչպես գլխապտույտ փոխվեց հեծանվով աշխատանքի գնացող երանելի ղեկավարը։ Ի՞նչն է փոխվել։ Արտադրություն չես դրել, շինություն չես սարքել, զինված ուժերը թուլացրեցիր, կարելի ասել ջնջեցիր դու, ոնց հողերը տալիս են, դու չես ասում 3 միլիոն 3 բան վարչապետ, բա ի՞նչ է լավ, հեծանվով էր ման գալիս, հիմա փողոցից փողոց ասում ես մի ամբողջ ոստիկանական գարնիզոն է ստանում 4000 հոգի, քեզ վախում, եթե դու մեղավոր չես, եթե դու կեղտոտ չես ժողովրդա, քեզ վախում։ Ներքին հավատ կա մարդկանց մոտ, որ սկսված պայքարը չի մարելու եւ սև սպիտակի բաժանված հայ ժողովուրդը համախմբվելու է։ Զարուհի Սահակյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։